Այն, ինչ ես հետազոտում եմ իմ աշխատության մեջ, արտադրության կապիտալիստական եղանակն է և նրան համապատասխանող արտադրական ու փոխանակային հարաբերությունները։ Մինչև հիմա կապիտալիզմի կլասիկ երկիրն Անգլիան է։ Այս է պատճառը, որ իմ թեորիական հետևությունների գլխավոր նկարազարդմանը նա է ծառայում։ Բայց եթե գերմանացի ընթերցողը պետք է փարիսեցիորեն ուսերը թոցվի անգլական արդյունաբերական ու երկրագործական բանվորների կացության արթիվ, կամ նույն միջոցին լավատեսորեն իրեն հանգստացնի նրանով, որ Գերմանիայում դեռ բանն այդքան վատ տեղը չի հասել, ապա ես պետք է նրան ասեմ. «Քո մասին է այս պատմությունը»։